Լրագիր է եմը գրում է, Արմեն Սարգսյանը կհրճակվի հակը հեղափոխական նոր իրավիճակ։ Նպատակը մեկն է՝ շուտ ապույտ լուծել սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված վիճակը, հայտարարել է ԱԺ խորհրդարանական մեծամասնության խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը, անդրադառնալով աղմուկ հանած օրենսդրական նախաձեռնություններին, որոնք ենթադրում են ԱԺ օրենքների, նաև սահմանադրության փոփոխության պարագայում սահմանադրական դատարան և հանրապետության նախագահին այդ փաթեթները ուղարկելու նոր միջեղարկում։ Այդպիսով, նախատեսվում է առաջիկա սահմանադրության փոփոխությունն ապահովագրել ՍԴ կարծիքից, մինչև այդ փոփոխությամբ արդեն ամբողջական կլուծվի սահմանադրական դատարանի հարցը։ Սահմանադրության փոփոխության վերաբերյալ նախագահի նստավայրի հաղորդագրության մեջ նշվում էր, որ Արմեն Սարգսյանը մի կողմ է խնդրի իրավական հանգուցալուծմանը։ Միաժամանակ նա կարևոր էր համարել ոչ միայն նպատակը, այլև դրան հասնելու միջոցը։ Միջոցի այն տարբերակը, որ առաջարկվում է ԱԺ արտահերթ նիստի օրակարգով, առաջացնում է հարցադրումներ այդ մոտեցման իրավաչափության առնչությամբ։ Ինչպես սահմանադրագետ, Գերմանիայում ուսանած և աշխատող իրավագիտության դոկտոր Գորովանիսյան ներգրել, թե սահմանադրության փոփոխության, թե որևէ օրենքի հարցում ՍԴ-ի մասնակցությունը հույժ կարևոր է պետական անվտանգության տեսանկյունից։ Կառավարող մեծամասնությունն ամեն ինչի պատասխանում է այն տրամաբանությամբ, որ ՍԴ-ն լեգիտիմ չէ և պետք է լուծվի այդ մարմնի լեգիտիմության հարցը, բայց այստեղ կա մի ուշագրավ հանգամանք։ Իշխող մեծամասնությունն առաջարկելով չեղարկել օրենսդրական փաթեթը, նախագահին ուղարկելու նորմը փաստորեն նաև Արմեն Սարգսյանի լեգիտիմությունն ու վստահելիությունը դնում է կասկածի տակ։ Նախագահ Սարգսյանը չի գնահատել այդ նախաձեռնությունը, իսկ սահմանադրության փոփոխության վերաբերյալ իր գնահատականն էլ թողել է, մինչև ամբողջապես պարզ կլինի փոփոխության բովանդակությունը։ Արմեն Սարգսյանը կնդիմանա ԱԺ մեծամասնության իր լիազորությանը պահպանման հարցում, թե կգերադասի չգնալ ուղիղ դիմակայության, առավել ևս ռեսուրսների և քաղաքական իրավական լծակների խիստ անհավասարության պայմաններում։ Մինչ այժմ նախագահ Սարգսյանն առաջնորդվել է մեծամասնության հետ դիմակայության չգնալու և հետ հեղափոխական քաղաքական վերադասավորումների ընթացքին չխոչընդոտելու տրամաբանությամբ։ Մյուս կողմից, ակնարկելով այն մասին, որ կարևոր է ոչ միայն նպատակը, այլև դրան հասնելու միջոցը, նախագահ Սարգսյանը բավական թափանցիկ ուղերձ է հղում մեծամասնությանը, որ ներկայում օրակարգ բերվող միջոցի հարցում տեսնում է խնդիր։ Ինչպես կարձագանքի մեծամասնությունը, կառավարող մեծամասնությունը կամ դրա առաջնորդ վարչապետը խնդիր կտեսնեն հանրապետության նախագահի հետ գործակցության ռեժիմից դիմակայության ռեժիմ անցնելու մեջ, լինի այն ուղիղ, թե նույնիսկ լատեն դիմակայություն, թե կհամարեն, որ հնարավոր է խնդիրը լուծել Արմեն Սարգսյանին էլ հակահեղափոխական հռչակելով, և վերջ, թեև դա գուցե իր հերթին իր ձևով լինի արդեն ստանդարտ իրավիճակ, բայց խորքային առումով հետաքրքիր նոր փուլ, երբ հանրապետության նախագահը մինչ այդ իշխանության կծորդ պիտակավորվելով նախկին իշխանության շրջանից նոր իշխանությունից էլ կբնորոշվի հակահեղափոխական, միաժամանակ իր կալիբրով ստանալով երրորդ բևեռի հնարավորություն, թեկուզ միայն խոսքի ուժն իրացնելու հեռանկարով։ Առավել ևս գործնականում դա է քաղաքականության ամենամեծ ուժը։ Խոսքի ազատության սկզբունքն ինքնահոսի է մատնվել, անցնելով վարքականոնի և բարոյականության բոլոր սահմանները։ Խոսքի ազատության իրավունքը Հայաստանում միշտ էլ խնդրահարույց է եղել, սակայն ժամանակաշրջանից կախված ունեցել է իր առանձնահատկությունները։ 1990-ականներից ի վեր անկախ իշխանությունները տարբեր կերպ փորձել են այն սահմանափակել։ Առաջին նախագահի կառավարման շրջանում նմանօրինակ դրսևորումներն ավելի ակնբախ էին, փակվում էին թերթեր, կուսակցություններ, ծեծի էին ենթարկվում խմբագիրներ ու լրագրողներ։ Հաջորդ փուլում կոշտ եղանակներին փոխարինելու եկան խոսքի ազատության սահմանափակման առավել մեղմ ձևեր՝ պարգևատրումների, շահագրգռությունների, այլևալ եղանակներով մամուլը և հեռուստաեթերը դարձնելով վերահսկելի։ Չմոռանանք, որ այդ շրջանում կար պատասխանատու ԶԼՄ-ների բավական ստվար միջոց, որի վրա էլ հենվում էին իշխանությունները։ Սակայն 2018-ից սկսած խոսքի ազատության սկզբունքն ինքնահոսի մատնվեց ու դարձավ բացարձակ, անցնելով վարքականոնի և բարոյականության բոլոր սահմանները, իսկ խոսքի համար անպատասխանատվությունն ահռելի չափեր ընդունեց։ Փաստորեն մամուլի ազատությունը և անձի արժանապատվությունը դարձան անհամատեղելի երևույթներ, վերաճելով հարաճյուն հանրային խնդրի։ Արդյունքում այսօր ունենք այն, ինչ ունենք, որն է այս ամենի պատճառը և ինչ պետք է անել։
Բանն այն է, որ իշխանապողությունից հետո էապես մեծացավ հանրային կարծիքի դերը, եւ քանի որ մի շարք դեպքերում այն գրեթե որոշիչ էր, հետեւապես մարդկանց ուղեղներին տիրելու համար ծավալվող պայքարը սկսել էր ձեռք բերել այլանդակ ու անընդունելի դրսևորումներ։ Դերևս Ժան-Ժակ Ռուսոն, կարևորելով խոսքի ազատությունը, միևնույն ժամանակ ասում էր, որ մարդկանց պետք է ընտելացնել խոսքի ազատության մշակույթին։ Նրա կարծիքով երկխոսության վարման ազատությունը հասարակություններին օգնում է բացահայտել ճշմարտությունը, հանդուրժող լինել այլընտրանքային տեսակետների հանդեպ, ինչը նաև նպաստում առաջընթացին և զարգացմանը։ Ռուսոյի ժամանակներում 18-րդ դարում արդեն հասկացել էին, որ խոսքի բացարձակ ազատությունը կարող է պատուհաս դառնալ, ուստի այն պետք է սահմանափակել բարոյական նորմերով, ինչպես նաև պատրաստ լինել պատասխանատվություն կրելու խոսքի համար։ Ազատ խոսքը չի կարող և չպետք է նսեմացնի մարդու արժանապատվությունը, սուտը պետք է ամենայն խստությամբ դատապարտվի։ Մեզանում ոչ ճշմարտությունը ցավոք չի արժանանում պատշաճ ուշադրության, սուտը վիրավորանքը մարդու արժանապատվությունը նսեմացումը չհիմնավորված մեղադրանքները սովորական գործելավոր կերպ են մամուլի, սոցիալական ցանցերի, շատ հեղինակների, հասարակական քաղաքական գործիչների համար, իսկ հայոյող ֆեյքերի, ֆերմաների ստեղծումը այլընտրանքային կարծիքները ճնշելու միջոցներ են։ Խոսքի բացարձակ ազատությունը, որը չի սահմանափակվում բարոյական նորմերով ու չի ենթադրում պատասխանատվություն, դարձել է հանրային ու քաղաքական լուրջ հիմնախնդիր։ Անպատասխանատվության այս խրախճանքը սկսել է խարխել բարոյականության համակեցության բոլոր կանոնների հիմքերը։ Ճիշտ է, խոսքի ազատությունն օրենսդրոներ ունի սահմանափակումներ, մասնավորապես ազգային անվտանգության, բարոյականության, այլ անձերի արժանապատվության, անձնական բնույթի տեղեկատվության և մի շարք այլ խնդիրների առումով, սակայն այդ սահմանափակումները չեն աշխատում, դրանց կիրառումն արդյունավետ չէ կամ առհասարակ չի իրարվում։ Ակնհայտ է, որ խոսքի ազատության մասին օրենսդրությունը պետք է փոփոխության ենթարկվի, բայց դա բավական չէ վիճակը շտկելու համար։ Քանի դեռ խոսքի ազատությանն ամրապնդված չէ դրա մշակույթի հաստատմամբ, սուտը հանրային դատապարտմամբ, խոսքի համար պատասխանատվությունը ֆորմալ և ոչ ֆորմալ ինստիտուտների կայացմամբ, մենք չենք կարող ունենալ քաղաքակիրթ աշխարհում ընդունված համակեցության կանոններ, առավել ևս պետական ու քաղաքական կայուն հուսալի կառույցներ։ Առաջինը ԵՄ-ը գրում է. Վտանգավոր նախաձեռնություն ԵՏՄ-ում։ Ինչ է ակնարկում Տիգրան Սարգսյանը։ Եվրասիական տնտեսական միության անդամ երկրները քննարկում են որոշ հարցերում վետոյի իրավունքից ազգային կառավարությունների հրաժարվելու հնարավորությունը և որոշումներ կայացնելու իրավունքի փոխանցումը վերազգային մակարդակ, հայտնել է Եվրասիական տնտեսական հանձնաժողովի կոլեգիայի նախագահի պաշտոնից հեռացող Տիգրան Սարգսյանը։ Ես կառանձնացնեի մի քանի սկզբունքային հարցեր, որոնք այսօր քննարկել ենք։ Նախային հարցերը, որոնցում հնարավոր է հրաժարվել վետոյի իրավունքից և փոխանցել վերազգային գործառույթները, վերազգային մարմնին, կոլեգիային, լրագրողներին ասել է նա Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստի արդյունքում, որը նախորդին ընթացել է Ալմատիում։ Նրա խոսքով սա կարևոր բանավիճային հարց է, որովհետև եթե ազգային կառավարությունը պահպանում է վետոյի իրավունքը, ապա այն թույլ է տալիս պահպանել իր ազգային ինքնիշխանությունը։ Դե բայց մյուս կողմից, եթե մենք ուզում ենք խորացնել մեր միությունը, դա ակնհայտ է և բոլորը համաձայն են սրա հետ, ապա կան որոշ գործառույթներ, որոնք անհրաժեշտ է տեղափոխել վերազգային մարմիններին, նշել է Տիգրան Սարգսյանը։ Սա այնպիսի սկզբունքային, կարևոր, քաղաքական հարց է, որ մենք համոզված ենք միջկառավարական խորհրդի հաջորդ նիստին մենք կկարողանանք համաձայնության գալ այս հարցի շուրջ, եզրափակել է նա։ Կասկած չկա, որ այն, ինչի մասին ակնարկում է Տիգրան Սարգսյանը, շուտով իրականություն է դառնալու։ Համենայն դեպս, ԵՏՄ պաշտոնյայի հայտարարության ինքնավստահությունը հուշում է, որ այս հարցում սկզբունքային որոշում Մոսկվայում կայացվել է։ ԵՏՄ-ի ջատագավորները հանգիստ կարող են վկայակոչել ԵՄ-ի օրինակը, որտեղ նման նախադեպեր կան, սակայն նման մոտեցումը կլինի խիստ ֆորմալիստական, որն ընդհանուր ոչինչ չունի իրականության հետ։ ԵՄ-ն դեմոկրատական երկրների միություն է, որտեղ պետությունները միավորվում են ընդհանուր արժեքների շուրջ։ Ի վերջո սկզբունքային է, որ քաղաքական այլ ալյանս չեն բերում անդամների շանտաժի կամ հարկադրանքի միջոցով։ ԵՏՄ-ում տրամագծորեն այլ իրավիճակ է։ Սա ոչ թե պետությունների իրավահավասար դաշինք է, այլ ըստ էության Մոսկվայի կայսրական նախագիծ, որի միջոցով ռուսական կայսրությունը փորձում է իր օրակարգը թելադրել հետ խորհրդային մի քանի պետությունների։ Ընդ որում ԵՏՄ-ն իր որոշ անդամների, օրինակ Հայաստանին, կլանել է կոշտ միջամտությամբ ստիպելով հրաժարվել ԵՄ-ից հետո ավելի սերտ համագործակցությունից։ Մյուս կողմից ԵՏՄ-ն ըստ էության ավտորիտար առաջնորդների փակ ակումբ է, որտեղ հատկապես հեղափոխությունից հետո Հայաստանի կարգի դեմոկրատական երկիրը հայտնվել է խորթ երեխայի կարգավիճակում։
Նման իրավիճակներում վետոյի իրավունքից ազգային կառավարությունների հրաժարվելու հնարավորությունը եւ որոշումներ կայացնելու իրավունքի փոխանցումը վերազգային մակարդակ ենթադրում է Մոսկվայի ազդեցության մեծացում, մանավանդ որ կոլեգիա կոչված նստեության ռուսական իշխանության կցորդն է եւ կուրորեն հետեւում է այն ցուցումներին, որոնք ստացվում են Կրեմլից, անկախային հանգամանքից թե որ երկրի ներկայացուցիչն է կոլեգիայի նախագահը։ Իհարկե Տիգրան Սարգսյանը չի մանրամասնում, թե ազգային կառավարությունների վետոյի իրավունքը որ հարցերում է սահմանափակվելու, սակայն կարևորը նախադեպն է, այսօր ազգային կառավարություններն իրենց ինքնիշխանությունը կարող են սահմանափակել տնտեսական հարցերում, վաղը դա կտարածվի նաև քաղաքական հարցերի վրա։ Եթե հաշվի առնենք այն հանգամանքը, որ ԵՏՄ-ում իդեմս Բելարուսի ու Ղազախստանի շատ ուժեղ է ադրբեջանական լոբին, ապա ԵՏՄ-ում հասունացող նախաձեռնությունը խիստ վտանգավոր է Հայաստանի համար։ Կարծում եմ, սրանք ուժեղ փաստարկներ են, որպեսզի պաշտոնական Երևանը սկզբունքորեն մերժի ԵՏՄ-ում ինտեգրացիայի խորացումը։